Ինչու՞ քվիարկել ԱՅՈ կամ ոչ մարզերի բնակիչները հարցերի պատասխանները կստանան R-News եւ AMED Plus հեռուստաընկերությունների համատեղ նախագծից։ Հասարակական ու քաղաքական գործիչները նույնպես ամենահեռավոր գյուղերում ու քաղաքներում գիրազեկ են սահմանադրական բարեփոխումների նպատակները։ Նոր ռեալիթի շոուն բացառիկ է հայկական հեռուստայի եթերում։ Նախաձեռնության հեղինակները վստահեցնում են, որ այն կդառնա քաղաքական բանավեճի մշակույթի ձևավորման նոր սկիզբ։ Քարոզարշավ հեռուստամարաթոնի երթուղին արդեն հայտնի է։ Դեպի հյուսիս ԱՅՈ-ի խմբում լինելու են Սամվել Ֆարմանյանը, Մարգարիտ Եսայանը, Միքայել Մելքումյանը եւ Արթուր Եղիազարյանը։ Ոչի խմբում են Պետրոս Մակեյանը, Վարդան Խաչատրյանը, Արմեն Մկրտչյանը եւ Նարեկ Այվազյանը։ Դեպի հարավ ԱՅՈ ասողների մեջ են Հրայր Թովմասյանը, Վարդան Այվազյանը, Կարինե Աճեմյանը եւ Արման Սաղաթելյանը։ Ոչի խմբում են Հրանտ Բագրատյանը, Թամարա Գևորքյանը, Վաղինակ Շուշանյանը, Ազատ Արշակյանը։ ԱՅՈ կամ ոչ քարոզող 16 գործիչների կյանքը 20 օր առավոտից 3 օր կլինի հեռուստադիտողների ուշադրության կենտրոնում։ Այսօր արդեն խմբերը շարժվում են դեպի Հայաստանի բնակավայրեր։ Մենք սկսում ենք մի նոր հեռուստանախագիծ, որը 20 օր շարունակ առանց ընդհատումների եւ առանց շաբաթ կիրակիների կլինի ուղիղ եթերում։ Իրապատում շոուին հնարավոր կլինի հետևել AMED Plus-ի կայքում ուղիղ հեռարձակմամբ եւ Յուքոմի հեռուստափաթեթում R-News ալիքով։ Նախագծին կարելի է հետևել նաեւ դեցիմետրային հեռարձակմամբ R-News-ով։ Մարզային հեռուստատեսությունները նույնպես կմիանան այս նախագծին։ Ես անձամբ զրուցել եմ կամ միջնորդավորված զրուցել եմ բոլոր ուժերի հետ։ Այսինքն մի հատվածը իրենք են արձագանքել, մի հատվածը ես ինքս եմ դիմել։ Քարոզարշավի ժամանակ ԱՅՈ-ի ու ոչի կողմնակիցները նույն հարթակից դեմ առ դեմ ներկայացնելու են իրենց տեսակետները։ Քաղաքական հակադիր հայացքներ ունեցողները ստիպված են լինելու համատեղ ժամանակ անցկացնել նաև հանդիպումներից հետո, նույն հարկի տակ ուտել և քնել։ Հերուստաշոյի առաջին կանգառը Սյունիքի մարզի Ագրակ քաղաքն է։ Առաջին բանավեճը նոյեմբերի 13-ին, երեկոյան ժամը 11-ին։ Խմբերի քարոզարշավը կավարտվի դեկտեմբերի 2-ին, հարակվեց 2 օր առաջ։ 16 գործիչները հանդես կգան ամփոփիչ բանավեճով արդեն Երևանում։ Գրիգոր Գևորգյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։